Ողջույն, սիրելի հեռուստադիտողներ, այսօր մեր հաղորդաշարը գտնվում է մի վայրում, որը ձեզ արդեն ծանոթ է, խոսքս դուքենդո ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիայի մասին է, բանանրանում է, որ մեր հաղորդաշարը սիրում է գտնվել մարդկանց և կազմակերպությունների կողքին, որոնք հաջողակ են, իսկ դուքենդո ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիան հենց այդպիսի կազմակերպություն է, այսօր իմ զրուցակիցը դուքենդո ֆուլ կոնտակտ կարատեի ֆեդերացիայի նախագահ Հայկ Վարդանյանն է, ողջույն, նախ ուրախ եմ, որ մեր հաղորդաշարի հյուրն եք, և մենք էլ կրկին ձեզ ենք հյուր։ Առիթը ձեր հաջողություններն են այս անգամ Եվրոպայի առաջնությունում։ Կխնդրեմ պատմել։ Շնորհակալություն։ Ես էլ եմ շատ ուրախ ես, որ հյուրընկալում եք մեզ։ Ուրեմն օգոստոսի 7-ից 10-ը Ուկրաինայի Օդեսա քաղաքում անցկացվում ջունդոկանի Եվրոպայի առաջնությունը, որին պարբերաբար մասնակցում է Հայաստանի հավաքական թիմը, և այս տարի նորից մասնակցեցինք այս մրցումներին, ու կուզեմ իր ուրախություն բոլորին, մեր հայազգին ասեմ, որ սա առաջի տարին էր, որ Եվրոպայի առաջնության ժամանակ Հայաստանի հավաքականը գրավեց և ընդհանուր հաշվարկային թիմային առաջի տեղը, և կոնկրետ ֆուլ կոնտակտ կարատեով թիմային մենամարտերով գրավեց առաջի տեղը։ Նախորդում ունեցել էինք բազմաթիվ հաջողություններ, բայց թիմայինով միշտ հետ էինք մնացել, այս տարի նաև այդ արդարացրեցինք։ Եվ առաջին տեղերը, մեդալները, մի փոքր այս մասին պատմեք։ Նախ ասեմ, որ Եվրոպայի առաջնությանը ներգրավված էին ուրեմն բոլոր տարիքային խմբերի և բոլոր քաշային կարգերի մարզիկները, թե տղաներ, թե աղջիկներ, և բոլոր որակավորումների մարզիկները, այսինքն ըստ գոտիների, հա։ Այս տարի Հայաստանի հավաքականը Եվրոպայի առաջնությանը մասնակցում էր 28 մասնակցով, որը բավական մեծ թիվ էր, նախորդ անգամ այսքան թվով մարզիկներ չէինք ներկայացրել, ու առաջնության ժամանակ մեզ բախտ վիճակվեց մեր բոլորի աշխատանքի շնորհիվ, նաև թե երեխաների բարձր կամքի, թե մարզիչների լավ աշխատանքի, հաջողվեց, որ կարողացանք գրավել 14 ոսկե, 16 բրոնզե, 16 արծաթե և 18 բրոնզե մեդալներ, ըստ իրենց քաշային կարգերի, ըստ իրենց ենթախմբերում։ Բաց ձեռքով ֆուլ կոնտակտ ծրագրում, այսինքն առանց ձեռնոցների ֆուլ կոնտակտ ծրագրում, ունեցանք 4 առաջի տեղ, 7 երկրորդ և 7 երրորդ տեղ գրաված մարզիկներ, ֆուլ կոնտակտ ձևում ունեցանք 5 առաջի տեղ, 9 երկրորդ տեղ և 10 երրորդ տեղ գրաված մարզիկներ, և ինչպես ասեցի, արդեն թիմային պայքարում մեր 4 մարզիկները փայլուն հաղթանակներ տարան, ես կուզանամ նշեմ երեխաների անունները, որտև մի ուրիշ հաջողությունը և ուրախությունը բոլորի համար անհատական իրենց քաշային կարգում տեղ գրավել է, բայց թիմային արդյունք ցույց տալը դա մի էլ ավելի բարձր ոգևորություն ապրում, որտև կոնկրետ ներկա գտնվող պետությունների թիմերը և դրանց մեջից ընտրվում է լավագույն թիմը։ Ուրեմն
թիմային առաջնությունում իրոք ինձ հավասարը չթողեցին մեր մարզիկները, նույնիսկ եզրափակիչ մենամարտում ցույց տվեցին, որ երկրորդ տեղ գրաված Ուկրաինայի հավաքականից մի քանի գլուխ ավելի բարձր էին մեր մարզիկները պատրաստված. Դա Գրիգորյան Արտուրն էր, Սարգսյան Վիգենը, Թուջարյան Խոսրովը և Կարապետյան Գրիգորը. Շնորհավորում ենք։